Բարև ձեզ, բարեկամներ, ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին։ Այո, շատ խառը դժվարին դաժան օրեր ենք ապրում եւ ամեն անգամ երբ առիթ է լինում տաղավար հրավիրել այս կամ այն հյուրին, մտածում ես թե գոնե մի լավ լուր լինի, որով կարողանանք մենք զրույցը վարել մեր ծրագրի ցանկալի հյուրի հետ, բայց շատ քիչ է դա պատահում։ Այնուամենայնիվ փորձում ենք ինչ-որ այսպես կարևոր թեմաների շուրջ բաց անկեղծ զրույց ծավալել մեր հյուրերի հետ։ Եվ այսօր մեր տաղավարում հյուրն կալել ենք արցախյան պատերազմի մասնակից բժիշկ նևրովիրոբուժ, առողջ հանրություն հասարակական կազմակերպության նախագահ Մարինա Խաչատրյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ, Մարինա, որ մեր հյուրն եք նորից։ Պիտի ասեմ, որ մեր առաջին հանդիպումից հետո մեծ թվով հեռուստայտողներ մեզ դիմել են, խնդրելով, որ ձեզ հաճախակի հրավիրենք, եւ այն փաստը, որ 121,000-ից ավելի դիտում է ունեցել այդ հանդիպումը, դա խոսում է այն մասին, որ մարդիկ ձեր խոսքին հավատում են, սպասում են, դա շատ կարևոր է։ Այսօր է դուք պաստորեն զորամասից, այսպես կիսազինվորական կեցվածքով հակուկապով ներկայացել եք մեր տաղավար պաստորեն, ինչպես ասում են, Սկարաբլյանա բալ, բարի գալուստ։ Շնորհակալ եմ շատ, այստեղ նշեմ, որ ես ինքս զինվորական չեմ, այո, իրավացի օրը նշեցիք, որ արցախյան պատերազմին մասնակից եմ, բավականին երկար ժամանակ Ստեփանակերտում, որպես բժշկ իմ ծառայությունը, իմ պարտքն եմ մատուցել մեր հայրենիքին, բայց ես գտնում եմ, որ այս պահին մենք այնպես իրավիճակում ենք, պարոն Հուշյան, որ յուրաքանչյուրս պետք է զինվոր դառնանք, վերջ արդեն, գրիչները մի կողմ ենք թողնում, այդ հետաքրքիր ժամանցը մի կողմ ենք թողնում եւ յուրաքանչյուրս պետք է զինվոր դառնանք, սա մեր սուրբ պարտականությունը մեր հայրենիքի հանդեպ։ Դե տեսեք, ես ասում եմ, լավ հաճելի լուրով կուզենայի, որ մենք մեր զրույցը սկսենք, բայց տեսեք, ջրի էլեկտրոէներգիայի թանկացում, այ քեզ բան, սպասում էիք։ Սա դեռ ծաղիկներն են, սա դեռ ծաղիկներն են, ավելի ճիշտ սկսվեց սննդամթերքի թանկացումից, այո, ջուր, հոսանք, խոսք է գնում, որ դա պայմանավորված է ատոմակայանի վերանորոգման համար վերցրած վարկով, որ այդ վարկը պետք է փակենք, բահազարն երեգություն, ձեր պարքեվա վճարները, ով պիտի փակի, հա, ձեր մեքենաները, ձեր թանկարժեք արքու վաճառքը կամ ձեր թանկարժեք տուրերը այլ երկրներ, այդ ծախսերն ով պիտի հոգա, թոշակառուն, որի թոշակը բարձացեցիք 1,000-2,000 թե 3,000 դրամով, ավելին թոշակառուին ասում եք թոշակ չեմ տա, եթե QR կոդ չունենաս։ Այստեղ մեր երկրում ինչ է տեղի ունենում, գնում է տոտալ ստրկացում։ Ոմանք, ոմանք, Նիկոլ Փաշինյանի դեմքով, որովհետև իմ անձնական կարծիքով նա իրենց այդպես բան չի ներկայացնում, ոչ գրագիտությունն է տեղը, ոչ տեսքն է տեղը, Ալեն Դելոնը չի, որ ասեմ, հայացքից կամ աչքերի գույնից բոլորը այդպես ուշքները գնացել է, հա, խելքները կորցրել, չէ, ես իմով եմ։ Ու այդ մարդու ուղակին, այդ մարդու կերպարն օգտագործելով, այդ մարդու որոշ ինչ-որ կրթություն տալով, բերել են, նստացրել են ու տակից գրփում են, իրապես թալանում են երկիրը։ Մենք չգիտենք ինչ է կատարվում մեր հանքերի հետ, մեր ջրային ռեսուրսները տվեցին թշնամուն, այո, սնունդն է թանկանում, մենք կորցրել ենք ցանքատարածքներ եւ այսօր չեն կարողանում անհրաժեշտ քանակությամբ ծորեն ունենալ, բասրանից հետո ո՞նց հաց չթանկանա, իհարկե թանկանու, եւ վերջերս էլ մի քանի օր առաջ էր ծորենը թանկացավ։ Բացի այդ, հա, մարդիկ են եկել իշխանության, ովքեր կայացած չեն, չեմ ասում, որ չունեն համապատասխան կրթություն, դեռ չեմ ասում, որ չունեն համապատասխան աշխատանքային փորձ, այս մարդիկ կյանքից աբիժնիկ են, այս մարդիկ նեղացած են ինչ-որ բանից, խռոված են, մեկին տարել են բանտում են նեղացել, մեկին դպրոցում են գլխին չգիտեմ ինչով խփել, մեկի մազից մանկապարտեզում են քաշել, այս մարդիկ կյանքից նեղացած են եւ ուզում են կայանան, ունեն նաեւ ինքնակայացման խնդիր, այ դրա համար էլ հիմա մենք այսօրի ենք, ինչ են անելու, ուզում են ասեն մենք ենք, հա, մենք ենք որոշում, մենք ոնց ասենք դուք այդպես պիտի ապրեք, կապ չունի, մշակութային գործի չես, 1000 հատ գիրք ես կարդացել, 4000 լեզու գիտես, կապ չունի, դու մեզ պետք է ենթարկվես։ Սրավառ օրինակներից մեկը պատվաստանյութերի պարտադրանքն է, ու
Ասեք, լսում եմ։ Չէ, չէ, ես մի բան միայն խնդրում եմ, գնահատականներով մի քիչ զուսպ եղեք, որտեվ այնքան են ձեզ դատի տվել, որ իմ էլ կարող է գործընթաց շարունակել։ Ես ձեզ հետաքրքիր բան ասեմ, պարոն Հուշյան, դե մենք արդեն սովորել ենք սրանց դատի տալուն, որովհետև տակ իրավական հիմք չկա, բայց այո, եւ դատական համակարգի արդեն որոշել է մետներ, ընկել են սրանց ազդեցության տակ եւ պատվերները շատ սիրուն ձևով կատարում են, հա, ստորագրում են։ Առաջին հերթին անհրաժեշտ է, որ այդ դատավորներին զրկենք այդ պաշտոններից, այն որ ես չգիտեմ ինչքան գումարներ են տալիս ստոթում պտտվող լուրերի, գնում են ստում են դատավորի պաշտում, դրանց պետք է զրկել և ուղարկել սահման պահելու, սա մեկ։ Սա նաև իրենց համար առողջարար կլինի, որովհետև փորները լավ կնիհարացնեն, կկոփվեն, առողջությունները կվերականգնվեն։ Բայց մյուս կողմից, իսկով է ասել, որ այս իշխանությունները իրենք լեգիտիմ են, իսկով է ասել, որ այս իշխանությունները ճիշտ են, կամ իրենք մեզ կարան դատի տան, մենք իրենց չենք կարող դատի տալ, այնա մենք էլ հեսա կպատրաստվենք, բոլոր փաստերը կհավաքենք, որ Հայաստանը ընդհանրապես ժողովրդավարության նշուկ չկա, կներկայացնենք միջազգային կառույցներ, թող գնան, ուրեմն Միեդում կամ չգիտենք, թեկուզ ինչու ոչ շատ շուտով Հաագայի դատարանում, թող գնան պատասխան տան իրենց արած ցանցագործությունների համար, թող Նյուրնբերգի կոդեքսի ուրեմն դրույթները կոպտորեն խախտելու համար Նյուրնբերգյան դատարանի առաջ կանգնեն եւ սրանք կանգնելու են, որովհետեւ այո, մենք իրենցից չենք վախենում, ոնց կնի կատուն չի վախենա արմետից, հասկանք, արյուծը չի վախենում, չգիտեմ, նույն եղնիկը շատ սիրուն կենթանի է սրանց հետ համար, շակալից, հա, բորենուց չի վախենում, հետեւաբար նույն համեմատությամբ մենք էլ սրանցից չենք վախենում, իրենք մեզ համար արմետ ու շակալ են հավասարազոր։ Իշխանությունը մի բանա, որ գալիս եւ գնում է, բայց մարդու ներքին հարստությունը, մարդու մարդկանց լավություն անելու այդ ցանկությունը, մարդու բարությունը, մարդու կրթությունը, իրենք ոչ մեկ չի կարող մարդուց գողանալ։ Այսօր ինձ աշխատանքից հեռացրել են, բայց իմ մասնագիտությունը հոյնձանի չեն կարող վերցնել, իմ գիտելիքը։ Իսկ Անահիտ Ավանեսյանը, որ ինչ-որ իրավաբանական կրթություն ունի, այսօր գիտեք ինչ է հայտարարել։ Ասում է, ես ձեզ չեմ ասի, թե ինչու եմ ուրեմն սանալեցիայի ուղաթիռն օգտագործել եւ ուրեմն թռիչք կատարել, ասում է, ես չեմ մեկնաբանում դա։ Դա բավականին ուրեմն հայտնի ֆենոմեն է լրագրության ոլորտում, հատկապես ամենանախագահները ունեցել են նման վարքագծով մամլոխոսնակներ, ովքեր խուսափողական պատասխան էին տալիս եւ ասում են, պարզապես մենք ես չեմ մեկնաբանի ձեր հայտարարությունները կամ ձեր հարցերի չեմ պատասխանի, գնացեք ինչ ուզում եք, մտածեք։ Այս պարագայում այն նմանատիպ քաղաքական գործիչները, չակերտավոր, շատ շուտով կորցնել են իրենց դիրքը, կորցնում են, այո, վարկաբեկվում են, իրենց վարկանիշն են կորցնում, այնպես որ Անահիտ Ավանեսյանին ես խորհուրդ կտամ, ռոպեի ընթացքում 12,000 դրամի վճարումների բացատրություն տա։ Ուղաթիռի թռիչքի յուրաքանչյուր ռոպեի համար Հայաստանի Հանրապետության քաղաքացին հարկատուն վճարում է 12,000 դրամ, 1 ռոպեի համար։ Այո, եւ գիտեք ռոպեն ինչպես է հաշվարկում։ Երբ որ արդեն միացնում են շարժիչը, միացրեց, կարող Անահիտ Ավանեսյանը այնտեղ շրթներ կսում, հա, այդ ընթացքում սպասում է ուղաթիռը, արդեն մենք դրա համար վճարում ենք։ Բայց տեսեք, նույն Անահիտ Ավանեսյանը այնպես է խստացնում ամեն ինչ, որ շուտով անհնար է լինելու առանց պատվաստման նույնիսկ տանից դուրս գալը։ Այո, դա լինելու է, ես ձեզ ասեմ ավելի վատ, մեր երեխաներին ստիպելու են, որ պատվաստեն, եթե չպատվաստվեցին, չեն թողնելու դպրոց գնան, եթե դպրոց չգնան, ծնողն ասի, չեմ պատվաստում, ձեր դպրոցը ձեր գլխին, ծնողին զրկելու են ծնողական իրավունքից, դա արվում է աշխարհում, հասկանում եք, նոր չի մեզ համար, եւ մարդիկ արդեն հավանաբար հասկացան, որ ես ինչ ասում եմ, դա լինում է, ոչ թե ես Նոստրադամուսն եմ, այլ պարզապես հասկանալով աշխարհում տիրող իրավիճակը, վերլուծելով նրանց փորձը եւ բերելով դա համադրելով այն իրավիճակի հետ, ինչ որ Հայաստանը կատարում։ Ուրեմն ծնողներին զրկելու են ծնողական իրավունքներից, երեխաներին տանելու են Հայաստանում արդեն կառուցված ուրեմն ապաստարաններ, այդ երեխաներով այնտեղ զբաղվելու են գլոբալիստները, ովքեր ոչ սեռ են ճանաչում, ոչ կրոն են ճանաչում, ոչ հայրենիք են ճանաչում, մեր երեխաներին դաստիարակելու են մեր ազգի դեմ, եւ սա մեր ազգի վերջնական կործանումն է լինելու։
Ինչ է պետք անել, որպեսզի մենք դրան չասնենք, հենց հիմիկվանից պետք է մբոստանանք։ Հիմա բազմաթիվ քաղաքացիներ մբոստանում են։ Այո, շատերը գնում են եւ առնում են պատվաստման ուրեմն այդ թղթերը։ Ես չունեմ նման կանալ, երբևէ նույնիսկ ինձ հնարավոր լինի, որ հնարավորություն ընձեռվի, ես չեմ գնելու։ Ես չեմ պատվաստվելու, ես չեմ ուրեմն պշորոտ այս թանձնելու, ես թքած ունեմ սրանց վրա, իրենք ինձ համար իշխանություն չեն։ Եվ ես խորհուրդ եմ տալիս, որ քաղաքացին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին հրաժարվի սրանց ճանաչել որպես իշխանություն։ Մենք եթե բոյկոտ ենք, ասենք դուք մեր համար ոչ մի բան եք, դուք սովորական թալանչիներ եք, դուք սովորական գլոբալիստ սատանիստներ եք։ Այս ժամանակ մենք կկարողանանք ինքնակազմակերպվել և ստեղծել մեր պետությունը, մենք կկարողանանք պաշտպանել մեր կրոնը, որը որ մեզ տարիներ դարեր շարունակ միաբան է պահել։ Իսկ հիմա ինչ է տեղ ունենում եկեղեցում։ Եկեղեցում ես խնդրում եմ, պահանջում եմ, չգիտեմ էլ տարբեր կանալներով քսիֆ եմ ուղարկում 1000 ներողություն բառիս համար, ասում եմ, թող ողանջեն եկեղեցիների զանգերը։ Այդ ո՞նց է լինում, որ մուսուլմանները կամ թշնամի Թուրքիան ամեն առավոտ ժամը 5-ին իրանց մոլլաների ձենը ամբողջ Թուրքիան առնում։ Ինչի մենք այդքան չկանք, որ մեր եկեղեցիների ձայնը մեր ժամը 6-ին, 7-ին արթնացնի։ Դա դիտավորյալ որ չեն անում, պարոն Ղուշան, որովհետև մեր եկեղեցիների զանգեր այնպիսի համաձուլվածքից են կառուցված, որ իրենց զանգի ղողանջը հայի մեջ արթնացնում է հայկական ոգին, պայքարելու ոգին։ Եվ այո, եկեղեցիների զանգերը դիտավորյալ չեն ղողանջում, չեն հնչեցում, որպեսզի մենք մնանք քնած։ Եվ ես այո, մեղադրանք եմ հնչեցնում եկեղեցիների և սպասավորների, եկեղեցու սպասավորների, ոչ թե եկեղեցիների, եկեղեցու սպասավորների հասցեին։ Իրենք են մեղավոր, որ մենք քնած են, նաև իրենք։ Մեկ այլ բան էլ, երեկ ես ուղի եթերով եմ ցույց տվել, գործընկերոջ հետ գնացել էինք Դավթաշեն Արթուր Գրիգորյանին։ Ինչու էին գնացել ընդդեղ քաղաքացիներից մեկի ահազանգով, շատ լավ բժիշկներից մեկի ահազանգով։ Երբ որ 2020 թվականի սկզբին ես ահազանգեցի, որ Հայաստանում բերվելու է 5G, Հայաստանում այդ 5G-ով սկսելու են մարդկանց կառավարել, մի ծիծաղ, մի ուրախություն, այնպիսի մի տպավորություն էր, որ մարդկանց համար հաճելի է միկրո ալիքների տակ, միկրովալնովկայի մեջ խաշվելը։ Իսկ հիմա ինչ տեղի ունեցավ։ Դավիթ Հաշենում արդեն պաստառը կախված է, շուտով Հայաստանում լինելու է 5G։ Ավելի եթե ճիշտը ասենք, Հայաստանում արդեն կա 5G և գործում է։ Այ ով ունի iPhone 13 և բարձր, չգիտեմ կա թե չկա, ես շատ սովորական հեռախոս եմ բռնում, ով ունի արդեն այդ հեռախոսները ցույց են տալի, կա 5G թե չէ։ Բայց մարդիկ արդեն իրենց միջապայծերում կարող են տեսնել 5G-ի այդ սարքերը։ Իսկ ինչ է 5G-ն։ Միկրոալիքային վառարան։ Հիմա շատ ընկերներ ունեմ, IT-շնիկներ եւ այլն, IT մասնագետներ ասում են, բա գիտես Մարինա ջան, ինքան լավ բան է 5G-ն, արագ ինտերնետ, արագ կապենք մենք հաստատում, բա դու ուրեմն ոնց ես ուղիղ եթեր մտնելու այն օրը մեկ ներ կոմենտներում գրել, այ քեզ բան։ Ուրեմն մենք մտնենք ամբողջությամբ կիբեր տարածք, մոռանանք մարդկային շփումը, դառնանք գերի, Հայաստան մտնող 5 մալուխները պատկանում են Ադրբեջանին, ինտերնետ մալուխները։ Էն էլ որ Ադրբեջանն է չէ, պատերազմից հետո տվեցին Ադրբեջանին։ Ադրբեջանցին այդ կիբեր տարածքում իմ ու իմ երեխու վրա ազդի, որ ինչա թե ես ամաչեմ խոսել 5G-ի վտանգներից։ Այո, ես որպես բժիշկ ասում եմ, որ 5G-ն դա վտանգավոր է։ Եթե վտանգավոր չլիներ, չէին ասի միկրոալիքային վառարանը վտանգավոր է։ Թող դնան մի քիչ ֆիզիկա ուսումնասիրեն։ Բայց ոնց է ստացվում, որ ուռուցքով հիվանդներն են շատանում։ Այդ ոնց է ստացվում, որ մարդիկ քնած են։ Այդ ոնց է ստացվում, որ վաղ մյուս օրը մարդիկ դառնալու են ագրեսիվ, որովհետև 5G ալիքներով, այդ հաճախությամբ, բարձր հաճախությամբ էլեկտրոմագնիսական ալիքներով մարդկանց կարողանում են և շշմացնել, քնացնել և կարողանում են դարձնել գերակտիվ և ագրեսիվ։ Եվ ԱՄՆ-ում դեպքեր են նկարագրվում, ես նաև պատմեմ, որ սովորական քաղաքացին մտնում է եկեղեցի, բոլորին մորթելուց հետո դուրս է գալի, մեր սպասենք մեր երկրում նման բան լինի, հետո ասենք, վայ, ես ինչ եղավ, ինչու պիտի սպասենք, պետք է սա կանխենք։
Եվ այո, ազգային անվտանգության ծառայություն, խնդրեմ համեցեք, ինչքան ուզում եք, ինձ կանչեք, մեկը իմ դիրքորոշումը չի փոխվելու։ Ինչպես գիտեք, իմ աշխատավայրում ինձ ասեցին, ասում է, «Դե դու դեմ մի խոսիր, դու սկսիր մտածել մեզ նման, ասցի մի ռոպե, ոնց մտածեմ ձեր նման, ես իմ սկզբունքներին դավաճանեմ ու ասեմ, հա ճիշտ եք անում, որ մարդկանց վրա ապօրինի կլինիկական փորձարկումները կամ փորձեր եք անում դուք մարդկանց վրա»։ Մարդիկ ձեզ համար առնետներ կամ ճագարներ են, կամ շիմպանզեներ են, որ բերում եք մարդկանց վրա փորձը կամ մտածիր մեզ նման։ Եթե չլինի Աննա Հակոբյանը, որ իր բոլոր ենթականներին ասում եմ, իմ նման մտածեք, մեզ նման մտածեք, Նիկոլ Փաշինյանին գովաբանեք, ո՞վ եք դուք։ Մարդիկ, ես կոչ եմ անում բոլորին և խնդրում եմ և պահանջում եմ, ես գիտեք, անգամ առանց իմ խնդրանքի ու պահանջել են մարդիկ, ովքեր ունեն մեր հայկական գենը, հա, անգամ եթե ինքը տարբեր պատճառներով ու ազդեցություններով մի փոքրիկ ինչ-որ խեղաթյուրվել է, այդ մարդիկ պիտի արթնանան, այդ մարդկանց վրա ոչինչ չի ազդելու, ոչ այս վակցինաներն են ազդելու, ոչինչ չի ազդելու, և մենք համախմբվելու ենք։ Արդյունքում, պարոն սիրելի պարոն Ղուշյան, մենք ոչ թե պարտվելու ենք, միանշանակ, այլ մենք հաղթելու ենք ու հաղթած ենք դուրս գալու այս իրավիճակից, Աստված է մեզ պահապան։ Այո, գիտեք, մեր առաջին հանդիպման ժամանակ դու այդպեսի մի միտք հնչեցրիք, որ իշխանությունները սկսել են հայրենիքի վաճառքի գործընթացը, ասեցիք, առայժմ ես անուններ չեմ տալիս, հատկապես կապված Զանգեզուրի պղնձամոլիպտինայինի հետ, բայց կգա ժամանակ անուններն էլ կասեմ, իրերը կշարունակեմ կոչել իրենց անունով։ Ինչ որ բան ձեր սկզբունքներում փոխվել է։ Միանշանակ ոչ իմ սկզբունքները, երբեք չեմ փոխվի իմ սկզբունքները, և միանշանակ ինֆորմացիան բնական է, ընթացքում ավելացել է, որոշ փաստերի առիթով ներկայացրել ենք հանցագործության մասին հաղորդում, կամ ներկայացրել ենք որպես օպերատիվ տեղեկատվություն համապատասխան կառույցներին, ուրեմն հետաքրքիր մի բան ասեմ, այստեղ շատ մեծ է Անգլիայի դերակատարումը, ինչպես ամբողջ աշխարհում, հա, Անգլիան բոլորին մատի վրա ֆրցնում է, այսպես, պտտացնում է, այնպես էլ Հայաստանում։ Եկեք մի հետաքրքիր բան վերհիշենք։ Արցախյան այս վերջին պատերազմից ամիսներ առաջ Անգլիան փաստաթղթեր է ստորագրում և պայմանագրեր է կնքում Ադրբեջանի հետ մեր արցախապատկան հողերի վերաբերյալ։ Այսինքն այն ժամանակ Անգլիան գիտեր, որ մեր Արցախին պատկանող հանքերը, տարբեր հողերը և այլն անցնելու են Ադրբեջանին։ Հաջորդը Արմեն Սարգսյանը, ով խայտառակ ապօրինի ձևով եկավ նստեց նախագահի աթոռին և պաղպաղակ ուտելուց, կոտլետ պատրաստելուց բացի նաև իրականացնում է իրական ստորգետնյա ինչ-որ կառավարում, և այսօր բազմաթիվ մարդիկ ու ուժեր, ովքեր ներկայանում են որպես ընդդիմադիր, ծառայում են հենց կոնկրետ Արմեն Սարգսյանին և Անգլիային, ու անգլիական մի վեցին են ծառայում, այդ մարդիկ ու ուժերը ամբողջ հասարակություն այսպես խառնում են, իրենց դրել են Սուրբ Հրեշտակների տեղ, պարոն Ղուշյան, այն մարդկանց, ովքեր ուզում են այս իրավիճակից հանել, մեջքից խփում են, մեջքից հարվածում են, և թույլ չեն տալի, որպեսզի մենք ոտքի կանգնենք։ Այդ նույն Արմեն Սարգսյանը ինչ արեց, ասեց հանկարծ չխփեք գազամուղին, պատերազմի ժամանակ։ Զգուշ եղեք։ Այսինքն մենք ենտեղ, հա, թող գա, հրավիրում եմ, ընդհանրապես ասենք իրանք իրանց ինչի տեղ են դրել, որ, օրինակ ես հրավիրում եմ ձեր տաղավար, թող գա, Արմեն Սարգսյանը այստեղ նստի, մի քաղաքացի ինքնա, ինքը ընդ որում ապօրինաբար, ուրեմն ստացած, պաշտոն ստացած քաղաքացի է, իսկ ես իմ հայրենիքի, իմ հողին տեր կանգնած քաղաքացի եմ։ Թող գա մի հատ ինձ բացատրի, ասի, բայց դու ստիկին խաչատրան։ Բա ես այդպիսի հրաման չեմ տվել, այն զանգը ես չեմ կատարել, ես ինչ գործ ունեմ, ես հրեշտակ եմ, վայ կասեմ, պարոն Արմեն Սարգսյան, բայց ո՞վ ազես այդպես ջուրը կհյուրասեմ, կասեմ, բայց ո՞ր մի տականքնա ձեր մասին այդ բամբասանքը բերել հասրել ամբողջ համայն հայոց աշխարհին։ Այդ մարդը կոնկրետ հրանգատվել, ասել է գազամուղին չխփեք, գազամուղին, որ մենք խփեինք, պատերազմը, այսինքն ոնց իրանք մեր երեխեքին մորթեն, մենք իրանց անգամ գազամուղին չխփենք։
Գիտեք, ստարտափը մի է իրականում իրականությունը, բայց ես հիշում եմ նաև որ անդադար ասում եք որ իշխանությունների մոտ աթորակրիվ է, պաշտոնակրիվ է եւ անդիմություն էլ չկա ոչ խորհրդարանում, ոչ խորհրդարանից դուրս։ Եթե լիներ անդիմադիր խորհրդարանականները վայր կդնեին իրենց մանդատները, այսօր այդ մասին ինչ կասեք։ Խորհրդարանից դուրս անդիմություն կա։ Ուղղակի մենք ընդդիմադիրներս շատ զգուշավոր ենք, որովհետև շպիոնները շատ-շատ են, վխտում են։ Շպիոնները, նորից եմ ասում, դրել են իրենց հրեշտակի տեղ, սրբի տեղ, մարդկանց ուղեղները լվանում են, և շատ քիչ մարդու կարելի է հիմա հավատալ ու վստահել։ Եվ շատ քիչ մարդու հետ կարելի ճանապարհ գնալ, բայց հայը հային գտնում է, ռբակ ռբակա, իդիտ զդելիկա, մենք զգում ենք իրար։ Ինչ վերաբերում է խորհրդարանին, այո, խորհրդարանում ընդդիմություն ես չեմ տեսնում։ Այնտեղ ունենք 1-2 պատգամավոր, ովքեր իրենց խարակտերը, իրենց բնավորությունը, իրենց սկզբունքները առաջ են տանում, ունենք պատգամավորներ, ովքեր կատարմնդանտանեկան մղումներով, ունենք պատգամավորներ, ովքեր իրոք սկզբունքի սկզբունքից ելնելով են դա կատարում, բայց արգելի պարոն Ղուշյան, այսօր արդեն մենք ունենք ձևավորված ազգային ժողով։ Այսինքն, եթե ազգային ժողովից ինչ-որ խմբակցություն դուրս գա, կամ երկու խմբակցություն դուրս գա, կամ չգիտեմ, ԿՊ-ի կեսը դուրս գա, էլ ուրիշ քաղաքական ուժ չի կարող մտնել ազգային ժողով։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջներով ազգային ժողովը ձևավորվում է նվազագույնը 101 պատգամավորից։ Եթե մենք ունենանք 101 պատգամավորից քիչ պատգամավոր ազգային ժողովում, ազգային ժողովը ստեղծում է խորհրդարանական ճգնաժամ։ Սա քաղաքական դաշտի ճգնաժամ է, որը պետք է լուծվի սահմանադրական դատամ, սահմանադրական կարգի պաշտպանությամբ։ Հետևաբար կցրվի ամբողջ ազգային ժողովը և կնշանակվեն նոր ընտրություններ։ Այսինքն, եթե պատիվ ունեմ և Հայաստան դաշինքները այսօր վայր դնեն իրենց մանդատները, դա իրավաբանական տեսանկյունից եմ ես ասում, եթե իրենք վայր դնեն իրենց մանդատները, ամբողջությամբ ոչ մեկ մանդատ չվերցնի, ԿՊ-ն ինքնուրույն չի կարող այս քաղաքական ճգնաժամը հանգուցալուծել և ազգային ժողովը կցրվի։ Եվ տեղի կունենան նոր ընտրություններ։ Բայց ընդդիմադիր ներկայացող ներխորհրդարանական խորհրդարանական ուժերը շատ լավ են գիտակցում, որ հետ ընտրական իրենց վարքագծի պատճառով բազմաթիվ քաղաքացիներ իրենցից հիասթափվել են։ Այդ մասն են խոսում նաև իրենց կազմակերպած ցույցերին քիչ թվով մարդկանց գնալը։ Այդ մասին են խոսում այն հանգամանքը, որ Թուրքն առաջ է գալիս, բայց չեն գնում, չեն կանգնում Թուրքի դիմաց, հա։ Ես նոր ազգային ժողովի անվանուց դիմեցի, ասում եմ, պարոնայք սպաներ, պարոնայք գեներալներ, ինչո՞ւ եք դուք զբաղված։ Ես չեմ հասկանում, հասկանում եք, անգամ այն գեներալները, ովքեր ես վստահ եմ, որ իրենք ունեն թասի, իրենք պաշտում են մեր հայրենիքը, իրենք հաղթած գեներալներ են, մենք ունենք այդպիսի գեներալներ, այսօր այդ գեներալները ինչու են նստած տանը։ Հա, լավ, տակից օգնում են բանակին, տակից օգնում են զինվորին, բայց ես ձեր ցավը տանեմ, ես իմ բժիշկալով տակից գնամ զինվորին օգնեմ, դու գեներալ հալով էլի տակից գնաս զինվորին օգնես, բա իմ ու քո տարբերությունը ո՞րն է։ Այդ դեպքում բերեք ձեր գեներալի պագոնները տվեք ինձ, գուցե ես ավելի ճիշտ մի հատ քայլ կկատարեմ։ Երկերը կործանվում են։ Հիմա ինչ են կարել, ասում ենք այս կողմից ռուսը չի թողնում, այն կողմից ամերիկան չի թողնում, այն կողմից էլ Մադագասկարը չի թողնում, հետո ինձ էլ շատ բան չեն թողնում, բայց ես ինչ եմ անում, ես գիտեմ, որ սա ես պետքա անեմ, որովհետև վտանգ է սպառնում իմ երկրին, թքածում եմ ով կթողի, ով չթողի, Մասոնը ինձ պետի չթողնի, այ քեզ բան, մնացել էր, որ երկրից տան կաղանդավորականների ու մասոնականների ձեռքը, բա այսպես ո՞նց կլինի, կամ սատանիստը պտի ինձ չթողը, կամ սատանիստը ինձ պիտի ասի, դու մինչև QR կոդ չունենաս, պիտի հաց չուտես, յա, բարև ձեզ։ Այդպես դա կոչվում է ստրկատիրական ռեժիմ։ Ես չեմ պատրաստվում ստրուկ դառնալ, այո, ես ըմբոստ եմ, ես հայ եմ, ես մենակ ըմբոստ չեմ, ու բոլոր են մարդիկ, ովքեր հայ են, իրենք չեն կարող ստրկանալ, պարզապես իրենք ստրկանալ չեն կարող։ Հայ լինելը մենակ գենետիկա չի, հայ լինելը ես չգիտեմ ինքը Աստծուց տված պարգև է, ես չգիտեմ ես ինչու եմ այսպիսին դարձել, ես
չգիտեմ ինչու եմ ես միշտ եմ իհարկե այսպես ակտիվ եղել, ըմբոստ եղել, արդարության համար պայքարող ու թույլին պաշտպանող եմ եղել, բայց ես իմեջը զգում եմ այն, ինչ որ ես պարտավորություն եմ զգում։ Ես պարտավոր եմ իմ հայրենիքը պաշտպանել, ես պարտավոր եմ թույլ չտալ, որ իմ երեխեքին տանեն ու իմ տարեցին տանեն փորձարկում անեն վրա։ Այսինքն ոնց տանեն տարեցին, չկերակրեն, ոնց որ նացիստական Գերմանիայի բժիշկներն էին անում, ու տեսնեն, թե տարեցը քանի օրում սոված կմահանա, երեխեն քանի օրում սոված կմահանա, կամ ասենք, ոնց որ նացիստական Գերմանիայում տանում էին ձեռքերը, դնում էին սառույցի մեջ կամ մտցնում էին սառասենյակ մորն ու երեխուն, տեսնում էին, որ մեկի մոտ ինչ փոփոխություն եղա, էտա հիմա դա են անում։ Այն ինչ տարբերություն հիմա նացիստական Գերմանիան, թե Հայաստանի Հանրապետությունը 22-21-22 թվականներին։ Լավ, շնորհակալություն, որ եկաք։ Սիրելի բարեկամներ, մենք այսօր հյուրընկալել էինք Վիրաբույժ առողջ հանրություն հասարակական կազմակերպության նախագահ Մարինա Խաչատրյան։ Այսօր այդքանը, ցտեսություն։